Նոյեմբերի 25-ից 30-ը ոստիկանության կոտայքի մարզային վարչության ենթակա տարածքային բոլոր ստորաբաժանումները ուժեղացված գիշերային ծառայություն իրականացրին սպասարկվող վարչական տարածքներում և ավտոճանապարհներին։ Ուժեղացված ծառայությանը ներգրավեցին նաև ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 3-րդ վաշտի ծառայողները։ Օպերատիվ խմբերը, պարեկային և ճանապարհային ոստիկանության կարգախմբերը ամեն օր հրանգավորվում և ստորաբաժանումների ղեկավարների ցուցումով անցնում էին գիշերային ուժեղացված ծառայության։ Հատուկ միջոցառման նպատակներ սպասարկվող տարածքում հանցավորության կանխումն ու նախականխումը, ստուգվեցին շինություններ, տրանսպորտային միջոցներ, հանցավորության տեսանկյունից այսպես ասած խոցելի տարածքներն ու վայրերը։ Ճանապարհային ոստիկանության ծառայողներն էլ գիշերային ուժեղացված ծառայության ընթացքում ստուգեցին 172 տրանսպորտային միջոց, հայտնաբերվեցին անսթափ վարորդներ ու կազմվեցին այլ իրավախախտումների վերաբերյալ արձանագրություններ։